Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ինչպես գործընկերներս նշեցին, պարոն Ալեքսանյանն էլ հատուկ անդրադարձավ այդ արդեն թևավոր խոսք դարձած արտահայտությանը, որ քաղաքացին տուգանքի մատերիալ չի, եւ մենք եւս մեկ անգամ հաստատում ենք դա, բայց միևնույն ժամանակ ճանապարհային անվտանգության բարելավման ուղղված մեր ջանքերը պետքա շարունակվեն եւ նաեւ միգուցե ավելի մեծ դիառանդով դրանով զբաղվենք եւ նաեւ այս համատեքստում ա եղել ենի առաջարկը, որը ընդունվել ա ներքին գործերի նախարարության կողմից, որի համար ես շնորհակալ եմ։ Խոսքը վերաբերվում է մեքենաների դիմացի կողային ապակիների լուսաթափանցելիության խախտումների ժամանակ բալի կիրառմանը, որը մինչ այս չկար եւ նաեւ դրա պատճառով էր, որ մենք հաճախ տեսնում ենք այդպիսի մեքենաներ, որոնց վարորդները երևի հարկային համարում, որ իրենք կարող են ամեն անգամ 25,000 դրամ վճարել եւ շարունակել այդպես երթևեկել։ Հարգելի եւ սիրելի այդպիսի վարորդներ, հորդորում ենք ձեզ, ես անձամբ հորդորում եմ ձեզ հնարավորինս արագ ազատվել այդ ձեր մեքենաների մուգ թաղանթներից, որպիսի պոտենցիալ վարորդական զրկելու, վարորդական իրավունքից զրվելու վտանգի առաջ չկանգնեք, քանի որ այլևս նման վտանգի լինելու ձեր համար։ Իսկ մյուս մեր քաղաքացիներ, որոնք արդեն դա արել են, անկախ այս վտանգների, շնորհակալություն եմ հայտնում օրինակելի վարքագիծ ցուցաբերելու համար։ Ես կարծում եմ, որ բացի օրենքներից, մենք նույնպես բոլոր քաղաքացիները մեր Հայաստանի Հանրապետության պետքա օրինակ ծառայենք մյուս քաղաքացիներին այդպիսի օրինակելի վարքագծի համար, եւ խոսքը միայն այս իրավախախտմանը չի վերաբերում, այլ ընդհանրապես ճանապարհային երթևեկության բոլոր կանոնների պահպանմանը։ Շնորհակալություն եւս մեկ անգամ Տիկին Սարգսյան։